Շատ հարուստ գործադիրի կազմում դժվար է ասել, բժիշկների համեմատ հարուստ, շատ հարուստների համեմատ աղքատ։ Կառավարությունում ով է ձեզանից ավելի հարուստ։ Չեմ կարող ասել, դուք ավելի հարուստ պատասխանատու եք։ Բնակարան ասեցիք վաճառել եք Մոսկվայի, ստեղ եք, հա, բնակարան ասել։ Ես իբեքտես բան չեմ ասել, որտեղ Մոսկվա բնակարան չունի։ Դուք նախորդ անգամ ուշացիք ասել։ Ես ասել եմ Մոսկվայի ցանկացած բնակիչ, եթե վաճառի բնակարան, հարուստ կլինի։ Ես էլ, եթե Երևանում բնակարան վաճառեմ, հարուստ կլինի։ Այսինքն Երևանում բնակարան։ Տենց բան չկա։